Սա բացարձակ արժեքն է, և իմ այսօրվա հյուրը դերասանուհի Անետի Սականյանն է։ Բարև ձեզ, Անետի, շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդման հրավերը։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ գտնվել ձեր տաղավարում։ Անահիտ Սականյանը, ով քչերը գիտեն, որ նույն Անահիտ Սականյանն է, 6-րդ դասարանում Սանկտ Պետերբուրգից տեղափոխվեց Հայաստան։ Ինչ դժվարություններ տեսավ դեռահասության փուլում գտնվող աղջիկը։ Դա շատ դժվար էր նախ, որ ընդդեղից եկա, հայերեն լավ կարելի ասել խոսել չգիտեի, ու արդեն կրթությունը կիսվեց երկու մասի, ոչ հայերեն, ասենք նորմալ գիտեի, սովորում էի այդ ընթացքում, ու քանի չես խոսում ռուսերեն, մոռանում ես ռուսերենը, ու մինչև այսօր ես այդ խնդիրը ունեմ, բաներ կա հայերեն չգիտեմ, բաներ կա ռուսերեն, արդեն մոռացել եմ, ինչ գիտեի, միջև հիմա դժվարությունները կա, դրա համար միշտ խուսափում եմ ուղիղ եթերներից, ու ինձ միշտ ասում են իմ գործի հետ կապված, ինչի անդադար չես խոսում, որտեվ երբ խոսեմ, կամ հայերեն պետք է խոսեմ, կամ ռուսերեն, կամ սմեշնի, միախառնված, դրա համար մի քիչ ամաչում եմ, նախընտրում եմ ավելի զակադրվի լինեմ կամ գրեմ։ Ընկերների շրջապատում ինչպեսին եղավ հարմարվելը։ Խնդիրներ չեղավ, չառաջացավ, որտեվ էլի եկա ու նստեցի իմ նույն դասարանը, ամեն ինչ հարթ գնաց։ Տարիներ անց ներկայացաք որպես դերասանուհի և կարելի է վստահաբար նշել, որ կարճ ժամանակահատվածում ճանաչում ու սեր ձեռք բերեցիք։ Այս դեպքում գիտակցում էիք, թե ուր եք գնում և ինչ ճանապար ունի դերասանի ճանապարը։ Քանի որ միշտ ուզեցել եմ դերասանուհու ուղով գնալ, բայց իմ ծնողներս ինչպես որ բոլորին, շատերին է, այսպես ասեմ, դեմ են եղել, դրա համար ընդունվեցի բժշկական քոլեջ, այն ժամանակ, երբ ես սովորում էի, չկար, միայն Էրեբունիում էր կոսմետոլոգիայի բաժինը, և ես հենց դա էի ուզում, դրա համար ստիպված քոլեջը ընդունվեցի, շատ լավ սովորեցի, շատ լավ ավարտեցի, իմ մասնագիտությունը շատ-շատ սիրում եմ, դե հետո պատահական շատ ստացվեց իմ առաջարկները, ու սկսեցի արդեն գնալ փոքրիկ հոլովակների, հետո արդեն գովազների, դե բնականաբար արդեն քեզ նկատում են, եթե համապատասխան ես լինում, հրավեր քեզ տանում, ու մնացածը արդեն պարզ է, ու այդպես ոնց որ իմ ուղին դասավորվեց, ես շատ սիրեցի այդ մթնոլորտը, միջավայրը, բայց այդ ամենին մեկտեղ կար իր դժվարությունը, որը ասենք մարդիկ կապում էին քո դերը, քո կյանքի հետ, դրսում շատ էի հիշում, որ երբ փոքր էի, ու 10 տարի առաջ դե կարելի ասել փոքր էի, փոքր չեմ ասում, շատ փոքր, բայց ամեն դեպքում այն ժամանակ ավելի երիտասարդ էի, ու դրսում կերպար էի ունեցել, որտեղ որ հղի էի մարմնավորում, ու դուրսը մամայից տեսել էին, բայ ձեր աղջիկը հղի է, ավայ ամուսնացել է, ժամանակ բանակում էլ էին նկարում, գարիկից այդ երեխեն, ու սենց շատ էին կապում, ու ինչ դեր տանում էի, ոնց որ անրադառնար դա իմ կյանքի վրա, ու այն ժամանակ դեռ որ նոր էի այդ ուղու վրա, ամեն գրած նյութ, կոմենտ, չգիտեմ, այդ իրանց մեկնաբանությունները, սենց շատ ծանր էի տանում, լացում էի, նեղվում էի, հետո տարիների ընթացքում հասկացա, որ լուրջ մարդը հաստատ իրան թույլ չի տա նման բան գրի, կամ պարապ, կամ ինչ-որ, մի խոսքով, նորմալ մարդը հաստատ թույլ չի տա դիմացինին վիրավորի կերպարով կամ առանց ճանաչելու։ Անետի, պետք է փաստենք, որ յուրաքանչյուր ասպարեզում կա մրցակցություն, այս դեպքում ևս հնարավոր է դուք հանդիպած լինեք մրցակիցների կամ մարդկանց, ովքեր ցանկացել են ոտք մեկնել ձեզ հետ և մրցակցել։ Ինչ եք կարծում, մրցակցությունը հնարավոր է լինի առողջ և արդյոք ձեր կյանքում եղել է այդպիսի փուլ։ Եղել է ցավոք սրտի ոչ առողջ, շատ ուշ հասկացա այդ մարդուն, շատ գեղեցիկ ճանապարեցի, դա իհարկե շոու բիզնեսի հետ կապված չէր, իսկ ձեր ասած առողջ չէ, այո, իհարկե, որտեվ ես էլ այս պահի դրությամբ հետևում եմ մարդկանց, իհարկե, որոնք հայ չեն կամ հայ են դրսում Instagram-ով, ու բարի նախանձով, ոչ թե նախանձ, այդ չեմ կարող, այդ նախանձ բառը հենց իրանով նախանձ չի կարա, բարի լինի մի տեսակ, նայում եմ, հետևում եմ, որ ձգտեմ ես էլ ունենամ այդ, կամ անեմ այն, ինչ որ իմ աչքին հաճելի է իրանց կերպարով, իրանց արածով, այսպես ասած։
Դրա համար մի կողմից, եթե այդ ամենը ձգտում է, միանշանակ լավ եմ նայում։ Կարելի է նշել, որ պայքարը հնարավոր է մրցակցությունը նաև թշնամիներ ստեղծի։ Միանշանակ։ Կախված արդեն դու ինչին ես ձգտում, եթե ուրիշի հաշվին էսպես ասած պիտի այդ քո երջանկությունը կամ ինչ-որ բանը լինի, միանշանակ դա արդեն լավ չի։ Անետի, խոսենք այսօրվա սերիալների մասին, որտեղ ևս պայքար կա, սակայն եթե նախկինում նշեցի առողջ մրցակցության մասին, այստեղ կարծես թե պայքարը ավելի անառողջ է եւ փորձում են սերիալներում ներկայացնել, որքան հնարավոր է արյուն, որքան հնարավոր է դժբախտ իրավիճակներ, լաց, կոծ, այս ամենի հաշվին է լինում անառողջ պայքարը։ Գիտեք, ինձ համար ես ճիշտը որ ասեմ, անկեղծ լինեմ, ես սերիալներ չեմ նայում, քանի որ եթե ժամանակ ունեմ ինչ որ մի բան նայելու ես հաստատ ավելի պայծառ գունավոր լուսավոր կոմեդիկ ժանրի ինչ որ մի բան կնայեմ, որպեսզի այդ մի ժամը կամ մի քանի րոպեները, որ պետքա տրամադրեմ, ուրախ ինչ որ պոզիտիվ լինի։ Իսկ այդ ձեր ասած մրցակցությունը, որ արդեն դեպի դժվարություն է տանում, ինչի՞ց է, որտեվ մարդիկ շատերը այսօր դարձել է այնքան հեշտ ամեն ինչ հասանելի, մի րոպե մարդ կարա թե իր հիմարությունով դառնա հայտնի, թե խելացիությունը, որ խելացի բան գործ կատարողները ոչ այդքան հեշտ են դառնում, ոնց որ ինչ-որ մի հիմար բան անողը։ Այսօր բոլորը ուզում են դառնան հայտնի ու ասեմ, որ ինչ-որ չափով ստացվում է, ես ապշած եմ այս մեր ժամանակով ամեն ինչ ուրիշ էր, մեզ դրսում որ տեսնում էին, ավելի հասանելի չէինք մի տեսակ, կամ չգիտեմ ոնց էր, մեզ որ հիմա էլ դրսում տեսնողները կան մարդիկ, որ էլի նույն ձև են արձագանքում, բայց այն առաջվանը ոչինչ չկա։ Միգուցե հիմա հայտնիները ավելի շատ են հրապարակում իրենց առօրյային, իրենց արթնանալը, իրենց սրճելը, նախաճաշելը, այս ամենը միգուցե շատ են տեղադրում իրենց Instagram-յան story-ներում եւ այսպես ավելի իրենք շատ հասանելի են լինում։ Բայց այն ժամանակ մենք էլ էինք անում, ճիշտ է, ամեն վարկյանը չէ, ես հիմա էլ այդպես ամեն վարկյանը չեմ տեղադրում, բայց ուրիշ ձև էր, մեզ ուրիշ sense աչքերով էին նայում, sense բարություն մի տեսակ, կարևոր է այդ զգում էիր, որ այդ մարդը սենց նայում աչքերիք մեջ, որ ինքը սենց այդ իրա սենց սրտխփոցը կամ ինչ-որ բանը սենց նկատվում էր, որ այդ մարդը սենց ոգևորվել է, որ քեզ տեսլա, կարող է չի արտահայտվում, ամաչում է, քաշվում է կամ չգիտեմ, բայց հիմա այն, որ այդ չկա, այդ կարող է երեխեքի մոտ լինի կամ շատ մեծ մեծահասակների մոտ լինի, բայց այն միջին տարիքի աղջիկ տղաների մոտ այդ չկա, գիտեք, ուրիշ հայացք ես նկատում, որ լնեի, ով լեբա, սենց մի հատ այդ հայացքի մեջ այդ սենց մի հատ այս վիճակն ես նկատում, էլի, ու այնքան տհաճ է, իրոք այնքան է փոխվել ամեն ինչ, որ ուզում եմ բացատրեմ այդ ինչն է փոխվել, բայց չեմ կարում, ինձ այդ հարթակներն է չարացել են անտանելի, ես որ մտնում եմ մեկ-մեկ TikTok տեսնում եմ ինչ է կատարվում, ինձ թվում է հայի եւ թուրքի այդ թշնամանքը տեղափոխվել է այդեղ, բայց երկու կողմն էլ հայ են ու իրար նենց են անպատվում, նենց են իրար գցում, նենց են, չգիտեմ ինչ անում, ես ամաչում եմ, ասենք այդպես թուրքերին արեք, ոչ թե հայը հային, շատ է փոխվել ամեն ինչ ու ինքան եմ ափսոսում, նենց որ հետ եմ նայում, նենց մեծ բան չի անցել ինչ որ ժամանակ, բայց ափսոսանքով եմ նայում, որ խի այ ամեն ինչ sense դարձել է, ոչ շատ լավ էր, շատ բարի էր ամեն ինչ։ Քիչ առաջ խոսեցինք քննադատությունների մասին, որոնք ինչպես նշեցիք, ձեզ վրա կարողացել են հետք թողնել, դուք հուսահատվել եք լսելով ինչ-ինչ քննադատություններ եւ վատ խոսքեր։ Այս դեպքում պետք է փաստեմ, որ շատերը ձեզ մեղադրում էին պլաստիկ միջավիրահատությունների դիմելու, ձեր դեմքի վրա որևէ փոփոխություն անելու հարցում։ Առհասարակ ինչպես եք վերաբերում այս տեսակ մեկնաբանություններին մեղադրանքներին։ Գիտեք, երբ ժամանակին նման բաներ էին ասում, ես մի անգամ ուղիղ եթերում նույնիսկ ասել եմ, այո, ականջներս էլ ավիրահատած, մի խոսքով ասած, ձեռք առնելով, այսպես ասած։ Բայց հասկացա, որ իմ այդ ծաղրանքը մարդիկ նույնպես ընկալել էին իրականություն ու հասկացա, որ չպիտի ոչ մի բան ասեմ, միևնույնն է, ասես թե չասես, մարդիկ մնում են իրենց կարծիքին ու պնդում են, որ դա տենց է, անկախ նրանից, որ դա տենց չի։
Շատ վատ է ես գում, քանի որ քիթես եթե այն որ ասում ա պետք է մի հատ էլ նկար կդնենք այս հաղորդումից հետո, որ տեսնեն իրոք իմ քիթը շատ փոքր է եղել, բայց նենց ստացվեց, կոտրվեց ու մի կողմից կոտրվեց, այս կողմից ոսկորս դուրս էր եկել, դա բնականաբար ինչքան մեծանում ես, դա նույնպես աճում ա, մեծանում ա, ու արդեն շատ էի աճում, բնականաբար 17, 18, 19, այդ տարիքում վիրահատեցի, դեռ սովորում էի։ Ու այդ ժամանակ արդեն սկսվեց արածա, շրթունքներ, ու անկեղծ եմ ասում, ես անցած տարի եմ իմ շրթունքները լցրել։ Մինչև այդ սաղ աշխարհը սաղ տեղերով գրում էին, համոզում էին, ասում չկա, որ մի բան չկա, այնքան էս նեղվում, որոշեցի այդպես մի քիչ մատիտս վերևից էի գցում, կարողա դրա այդ էր պատճառը, որ ավելի արտահայտիչ է լինում, ես էլ որոշեցի այդ մատիտը պիտի մեծ գցեմ, որ մեծ երևա, հենա այդ մատիտը չեմ գցի, կգնամ կլցնեմ այդքան տեղը, որ մատիտի տեղը, նիկա խոսում են, այդ ժամանակ ես ինձ վատ չեմ զգա, կիմանամ, որ արածա, մարդիկ էլ խոսում են, օքեյ, թող խոսան, բայց այն որ էս արած, այն արած, այնց պատ ես զգում, որ արած չես, խիեք խոսում։ Առհասարակ եղել է այնպիսի մեկնաբանություն այս տարիների ընթացքում, եթե փորձեք վերհիշել, որը ձեզ իսկապես խոցել է։ Ուրեմն ոչ թե մեկնաբանություն էր, այլ հաղորդում էր, որ պետք է եթեր գնար, աջ թե ձախ էր կոչվում, ռուսական Արյոլ Ռեշկա հաղորդումներ, ու այնտեղ գնացել էինք Բաթումի նկարահանվելու, դե արդեն տեսարանները նենց ա, որ իբր վերխդ հանում ես, իբր, որ իբր քնես, դե բայց դե ցերեկա այդ ամեն ինչը զուտ նկարահանման, ու ինձ ասում են, որ այսինքն չեն ասում, ես տեսնում եմ, ուղարկում են այդ հատվածը, Անա Տիսականյանը մերք, չգիտեմ ինչ, ու սենց ասեմ ոնց, էս ինչ ա, ու ցույց ա տալիս, որ ես այդ վերխս հանում, ճիշտ է, հանում եմ այսքան, բայց իրանք տակից են նկարում, ու դա արդեն գիտեք էլի նկարահանման ձևը, որ ոնց դուրս գա, ու այդ եթեր չի գնացել, որովհետև էլ եմ ասում իմ խոսակցականի այդ հայերեն ռուսերենի այդ պատճառով դերասանուհին պետք է փոխվեր, ոնց որ մերը փորձնական էր, դերասանուհին փոխվեց, բայց իմ կադրը, որը որ այդ հատվածը ընկավ ինտերնետ, ու գրեցին Աննա Տիսականյանը մեր եւ այլ եւ այլ, օքեյ, եթե դա եթեր չի գնացել, եթերի ենթակա չի, դա մոնտաժված տարբերակը չի, ով է դա հանել, դա ունի ոնց ասած սրոյ մատերիալ, որը որ ունի միայն TV-ին, այսինքն որտեղից դա դուրս եկավ, TV-ից այսօր ինչ որ մատերիալ դուրս կարա գա, ես որոշեցի դա դիտամ, սենց խորացա, բոլորին խառնեցի եւ այլ եւ այլ, սենց մեծ հարց դառավ, մի քանի ամիս քննարկվեց, իրականում այդ հարցը չլուծվեց, որովհետև մեկ ասեց նայա, մեկ ասեց նայա, մի խոսքով սենց շատ քաշքշուկների մեջ ընկա, հետո հասկացա, որ անիմաստ է, ով էլ որ արել է, հաստատ եթե ասելու լիներ, հիմա կասեր, այսքան ամիս չէր ձգձգվի, այդ թեման է տենց գնաց, որ շատ նեղվել էի, ու մի անգամ ծնունդիս էլի շատ մեկնաբանություն ու հոդված էին գրել, Աննա Տիսականյանը ծնունդը դիմավորել է կիսամերկ, ուեմ որ դրսից բարեկամներ, այսինչ ասենք նյութը չեն բացում, բայց այն վերնագիր արդեն որ կա, այլ հերիքա, սաղ աշխարը բարեկամներով են, որ ինչա եւ այլ եւ այլ, տունը մի հատ սենց թողովա, ու Աննա Տիսականյանը ուղակի խալաթով դուրս էր եկել, ինձ անակնկալ էր արել ընկերուհիս, ասել էր մեր տան տեղը մի շփոթում էր, գալիս էր ուրիշի պատյեզդի տեղ կանգնում, մեր տունը ստեղ է, բայց հենց այս անկյունն է, ինքը ստեղ էր կանգնում, ես ասեց դուրս արի ծաղիկներ եմ քեզ ուղարկել, վերցրու ինչ կլինի բան, ես հասկացա, որ էլի մեր տան դեմը չի կանգնելու այդ մեքենան, միանգամից թեքվեցի, դե խալաթով գիշերը ձմեր, ամսի 1-ի գիշեր, դա ամսի 2-ին է ծնունդ, 12-ից հետո ասենց խալաթը տակտակցեցի, որ ասենց դուրս եկա, ու ինձ թեքվեցի, արդեն սալյուտներ եւ այլ եւ այլ, այսինքն ինքն էլ էր եկել, պրոստը խապեց, ու այդ հատվածը, որ ինքը նկարել էր, գցել էր սայթ, այդ դարավ մի մեծ պատմություն, որ Աննա Տիսականյանը ծնունդը դիմավորել է կիսամերկ։ Իսկ ընտանիքը առհասարակ ինչպես էր վերաբերում այս տեսակ խոսակցություններին։ Սկզբից իրանք էլ էին նեղվում, բայց հետո իրանք ինձ հանգստացնում էին, մամասել, պապասել։
Անետի, այս օրերին շատերն են քննարկվում սոցիալական ցանցի իրենց էջերում ակտիվություն ցուցաբերելու, ինչպես նաև Հայաստանում տեղի ունեցող աղետալի դեպքերի ժամանակ երջանիկ հրապարակումներ անելու և անտարբերության մեջ։ Շատերը նշում են, որ կարելի է պահել ինչ-որ ժամանակ և միգուցե այդ ժամանակն անցնելուց հետո արդեն իսկ հրապարակումներ անեն նույն երջանիկ դեմքով և նույն երջանիկ իրավիճակներով։ Ինչ կարծիք ունեք դուք այս մասին։ Արդյոք պետք է ինչ-որ ժամանակ սպասել, չխոսել, հա, երբ երկրում օրինակ վերջերս 15 զինվորների մահի ժամանակ շատ հայտնիներ հրապարակումներ էին անում իրենց Instagram-յան story հատվածում, ժպիտները դեմքներին, երաշտության ներքո պարում էին։ Նախ բնականաբար նորմալ չեմ նայում, բայց այսպիսի մի բան կարող եմ ասել, չէ որ 24 ժամ է պահում ու հնարավոր է դեպքը լինելուց, օրինակ ես ինձ վրա օրինակը հա բերեմ, ես սոցցանցերում այնքան քիչ եմ լինում, ասեմ ինչու, որովհետև իմ Instagram-յան էջերը երկու անգամ կոտրեցին ու շատ մեծ հետևորդներով կորցրեցի ու արդեն ինձ համար կոպիտ ասած այդքան էլ հետաքրքիր չի գտնվել մի վայրում, որտեղ լսարան այդ քիչ է ու այն ադդաչա, այն փոխադարձ բանը չկա, ակտիվությունը սենց ասած չկա ու ես ավելի քիչ եմ լինում։ Ես Facebook չունեմ ու քանի որ իմ գրաֆիկը շատ խառն է, ես շատ ուշ քնում եմ, իմ կրեմներով եմ տարված, իմ նյութերով ու շատ ցերեկը ուշ արթնանում եմ, այսինքն ես կարամ ինչ-որ մի բան տեղեկությունից հետ մնամ, իմանամ ավելի ուշ մի օր հետո կամ մի քանի ժամ հետո, բայց այդ ընթացքում ինձ մոտ ասենք երեկոյան կամ մի քանի ժամ առաջ հրապարակում լինի ու այդ ժամանակ չեմ կարծում, որ շատ մարդիկ, նույնպես ոչ միայն ես, կարան այդ ամեն ինչը օրինակի համար տեղադրած լինեն ու տենց մնա, հա։ Շատերը նաև նշում էին, որ օրինակ կյանքը շարունակվում է և չպետք է ամեն դեպքի հետ… Չէ, դա սխալ է, գիտես, պետք է հարգես, բայց չեմ կարծում, որ նկարով պետք է հարգես զոհվածի կամ զոհվածի ընտանիքներին, որովհետև դու ցավում ես քո հոգում ու սոնց ասած կոմերցիոն բնույթ ա կրում Instagram կամ այլ հարթակում, ով որտեղ կա, ես չգիտեմ, այդ տվյալ պահը անցկացնելու։ Օրինակ ես իմ վաճառքները իրականացնում եմ Instagram-ով, կոպիտ ասած իմ ընտանիքը պահում եմ ես այդ հարթակում։ Okay, ես իհարկե բան չեմ ուզում ստացվի, որ աշխատանքն է կարևոր, բայց եթե այդ աշխատանքը չլինի, ես այսօր իմ ընտանիքը, իմ ծնողներին չեմ կարող, չէ՞, պահել։ Այսինքն, եթե այդ աղետալի դեպքը եղել է, ես հաստատ Instagram-ով չեմ, պարտադիր չի, որ նկարը գցեմ, տակը աղոթող սմայլիկ, լացող սմայլիկ դնեմ, որ ես բոլորին ցույց տամ, գիտեք, ես ցավում եմ։ Ես ցավում եմ իմ մեջ, ես ցուցադրական ոչինչ չեմ անում։ Մարդիկ կան, ովքեր որ Ղարաբաղում բարեկամ չունեն, բայց այս պահի դրությամբ ինձնից շատ ցավացող շատ քիչ մարդիկ կարան լինեն։ Իմ հորքուրն է իմ քուրիկի հետ ընդեղ ու իրանք չեն կարում գան։ Ես ցավում եմ իմ մեջ, իմ պապան, իմ մաման, իմ բարեկամները, մենք մեր մեջ ենք նեղվում, որ ինչ անենք, որ այդ մարդիկ գան հասնեն մեզ։ Մենք նոր տարում միասին պլանավորված էր, որ միասին պետքա դիմավորենք եւ այլ եւ այլ, բայց միչեւ այսօրը իրանք ենտեղ են ու շատ վատ վիճակում են։ Վերջին իրադարձությունները, որոնք տեղի ունեցան մեր երկրում, ստիպեցին շատերին դիմել արտագաղթի ճանապարհ։ Այստեղ ամեն ինչ այնքան դժվարացել է, ելի եմ ասում, ամեն ինչ շատ չարացել են բոլոր մարդիկ, ամեն ինչ այնքան ուրիշ է դարձել, որ ավելավա մտածես գնաս ուրիշ տեղ, որտեղ որ կիմանաս գոնե օտար մարդ է, քո հայրենակիցը չի, իրանից չես սպասի ոչինչ։ Ինքը քեզ միևնույնն է նայելու է ուրիշ աչքով։ Այստեղ չգիտեմ, այնքան է փոխվել ամեն ինչ, ես սաղորը իմ սրահում եմ ու այնտեղից գրեթե դուրս չեմ գալի, շատ հազվադեպ, ոնց որ մեջ մեկ-երկու անգամ կարող ալինեմ կենտրոնում, իջնում ու սենց զարմանում ասում, տարբերություն չկա, ես դուրս կգամ, թե ներս կգամ, դատարկություն ա ոնց որ տիրում։ Գաղտնիք չէ, որ հանրային մարդկանց անձնականի հետ կապված յուրաքանչյուր թեմա ավելի է հետաքրքրում հանրությանը, քան այն գործունեությունը, որ օրինակ ծավալում է այդ հայտնի դեմքը։ Այս դեպքում ինչքանով եք ճիշտ համարում ձեր անձնականի մասին որևէ լուր հայտնի դարձնելը։ Փորձը ցույց տվեց, որ ոչ մի բան չպիտի հանրայնացնես, որպեսզի հետագա խնդիրներից խուսափես, որտեղ այսօր ոչ ոք ապահովագրված չէ։
այսօր ոչ մեկ չգիտի վաղը իրան ինչ կլինի, իր աղջկան ինչ կլինի կամ չգիտեմ, հարսին տղուն այդ ոչ մեկ չի կարող ասել վաղը ինչ կլինի։ Բայց տարիներ առաջ եւս, եթե չեմ սխալվում, չէիք ցանկանում խոսել եւ ձեր անձնականի մասին ինչ-ինչ խոսակցություններ ձեր միջոցով չէր որ հայտնի դառնում։ Ես չեմ սիրում խոսել, որովհետեւ եթե ցավը կա, բնականաբար այդ կյանքի դժվար փուլը որ լինում է, այդ նա չի որ ուրախալի է, որ ես էլ տենց դուրս գամ ասեմ, «Ոայ, գիտեք, սենց եղավ ու վատ բան է դա»։ Չէ, այդ քննարկման թեմա չի։ Եթե ուրիշ բան իմանաս, որ այդ մարդը քո հետ ցավալու է, ոչ թե տենց դեմքից սենց տխուր նայելու հետևից էլ ժպտա կամ գնա հարևանի տուն քննարկի տենց բուրըն կամ ինչ-որ շրջապատում դա քննարկվի, իմաստը։ Այսինքն, եթե իմանաս ցավում ա մարդը քո հետ, ասես հա կիսվեմ, թեթևանամ, անցի խոսամ, անցնի գնա, օրինակ, կամ մի քիչ թեթևությունը զգամ։ Բայց եթե գիտես դա ոչ նորմալ մտնոլորտում այդ ամեն ինչը քննարկվելու ու ուրիշ նպատակներով, չեմ կարծում, որ դա ճիշտ է։ Ամեն մարդ պետքա իր ցավը լուր տանի, որովհետև ոչ ոք այսօր ամեն մեկ ունի իր պրոբլեմը ու ոչ մեկ չի թողելու իրանը ու գա նստի քո հարցը լուծի։ Ինչ փուլում է գտնվում այսօր ձեր անձնականը։ Իմ անձնականը նորմալ է, ես չեմ դժգոհում։ Աստված ոնց կամենա, տենց կլինի, միևնույնն է, չեմ մանրամասնելու, չեմ ասելու ընթացքում ինչ պետք լինի, որ իմանա հանրությունը, հաստատ կտեղադրեմ այդ հատվածը, իսկ առաջվա պես ոչինչ չի լինելու։ Անետի, երկար տարիներ դերասանական գործունեություն ծավալելուց հետո մեկ օր որոշեցիք զբաղվել դիմահարդարի աշխատանքով, այնուհետև հիմնեցիք ձեր բիզնեսը։ Նախ այսպես ասեմ, որ ես շատ սիրում եմ իմ մասնագիտությունը, այն ժամանակ դեռ որ ասեղային էպիլացիա էր, ես դեռ այդ ժամանակվանից եմ այդ աշխատանքը սիրել, ինչքան է, որ ինքը շատ մանրակրկիտ դժվար աշխատանք էր, հետո արդեն չիստկաներ եւ այլ ու այդ ամեն ինչ ինչ ես հաճույքով եի անում, իսկ ինչ է որ ինձ հաճույք է պատճառում, ես միշտ ուզում եմ անեմ։ Ցավոք նկարահանումների հետ համատեղել դա հնարավոր չէր, որտեվ անգրաֆիկ ես աշխատում ու հաճախորդ չես կարա գրանցես, բայց ես ասեցի, գիտեք, հենց նկարահանումը չի վերջացել։ Երբ արդեն մի քիչ սկսեցին իմ նկարահանումները կրճատվել, ես համատեղեցի։ Հետո երբ արդեն լրիվ համատեղելությունը վերջացավ, մի անգամից սկսեցի զբաղվել իմ գործով։ Ու կրեմները ինչից առաջացավ պատրաստելը, ուրեմն ինձ մի անգամ հնվեր են տալիս մեծ զամբյուղ ամեն ինչով։ Ու բացում եմ, նայում եմ, նենց բաներ ա, որ ոնց որ ես էլ դուք էլ կարաք հանգիստ տանը պատրաստենք, ասենք այդ տեսակի բաներ են։ Ու ես հասկացա, մարդիկ ոնց են կոպիտ ասած մի հատ, չգիտեմ, տան եղածով գումար աշխատում, ես էլ մտածեցի, որ եթե այս մարդը կարում աշխատի, ինչի ես չաշխատեմ։ Ու այդպես սկսեցի մտածել, անել, դե բնականաբար դա միանգամից չեղավ, այդ ամեն ինչի համար, որ տենց ես հեշտ աչքերով նայեմ, հա, դա ես ինչա, ես էլ կարամ անեմ, հասկացա, որ այդքան էլ տենց չի, ու ինչ անում էի, փչացնում էի, թափում էի, բնականաբար հասկացա, որ ես պետք է մի քիչ շատ կարդամ, մի քիչ շատ խորանամ ու ամեն ինչ ինձ մոտ կստացվի։ Իսկ ես մի հատ այն կյանքում բան ունեմ, որ եթե ես մի բան ուզում եմ, ես դա պիտի անեմ անկախ ամեն ինչից, դա կլինի մեքենա, դա կլինի, չգիտեմ, ինչ որ ես ցանկանում եմ, ես ամեն գնով իրան պիտի հասնեմ։ Ես 13 տարեկանից աշխատել եմ Oriflame-ում, ես այդ խնդիրը չեմ ունեցել իմ տանը, ասենք ես մի հատ երեխա եմ ու իմ ծնողները նա չի, որ ինձ պահելու խնդիր են ունեցել։ Ես շատ լավ ապրել եմ, շատ լավ մանկություն եմ ունեցել, այն որ ինչը որ Հայաստանում չի եղել, իմ պապան դրսից արկղներով ա բերել այն ժամանակ, ես իկրաները գթալներով եմ կերել, ասենք շատ լավ եմ ապրել ու ես հիմա փորձում եմ նույնպես իմ ծնողներին պահեմ, ոնց որ իմ շնորհակալությունը հայտնում եմ հիմա փոխադարձ կերպով, որ իրանք էլ ոչ մի բանի կարիք չունենան։ Ես շատ ժամանակ անցկացնում եմ իմ սրահում, ինչ որ մի բան առաջ տանելով, ինչ որ մի բան սովորելով, որովհետև ելի եմ ասում, եթե ես ինչ որ միտեղ պիտի գնամ, նստեն քննարկեն այս մեկի կյանքը, այն մեկի կյանքը, կամ ինչ որ մի անիմաստ թեմայի մասին պետք է խոսվի, որ դա ինձ բացարձակ պետք չի, ես դրատեղը կզբաղվեմ ավելի օգտակար գործով, որ ավելի շուտ, մի քայլ շուտ հասնեմ իմ նպատակին։ Անետի, հաղորդման այս հատվածում պատրաստել եմ մի քանի բլից հարցեր։
Ճակատագիր կա, թե ամեն բան մեր ձեռքերում է։ Չէ, ճակատագիր կա։ Մարդու ճակատին ինչ գրած է լինելու անկախ ամեն ինչից։ Ում եք կարոտում։ Հարկուրիս։ Հիասթափությունն է ձեր կյանքի։ Որ մարդկանց նայում ես ուրիշ աչքերով, բայց իրանք ես այդ քո ինչ որ դու մտածել ես իրանց մասին, այդ կարծիքը որ ունեցել ես, իրանք այդ կոտրում են։ Մարդով փոխել է ձեզ։ Գիտեք, կախված որ առումով, եղել է մայրս, եղել է իմ կյանքի փորձը, մարդիկ տարբեր են եղել, ամեն մեկը իր ուղղվածությամբ ինչ որ մի բան փոխել է։ Ինչից եք վախենում։ Մամինը շատ այս պահին վախում է մահանալուց։ Ինչով եք հպարտանում։ Հպարտանում եմ իմ ծնողներով։ Չգիտեմ։ Հպարտանում եմ իմ ծնողներով, որ իրանք ինձ այսպես մեծացրել են։ Ինչ հատկանիշներ կցանկանայիք ունենալ, որ չունեք։ Կուզեի ամեն ինչին շատ թեթև նայել, որ ոչ մի հարցի մեջ չխորանայի։ Կուզեի մի քիչ մարդկանց ավելի լավ ճանաչեի, որովհետև միշտ երբ դիմացինին վստահում եմ, այն մարդը դուրս չի գալիս, ինչը որ ես էի պատկերել։ Մարդկանց շատ վատ եմ ճանաչում։ Որն է ձեր անկատար մնացած երազանքը։ Երազանք այսպիսին, որ ասեմ, չունեմ, նպատակ ունեմ։ Ուզում եմ առաջինը նպատակներիցս, որ կատարեմ, դա G-Wagen-ն է, որը պետք է անպայման գնեմ։ Հետո արդեն երևի տուն։ Եվ վերջում, որն է ձեզ համար բացարձակ արժեք։ Նա կարևորը, որ պետք է գնահատես այն, ինչ ունես, ու ամենակարևորը արդարացնես ծնողների սպասելիքները։ Շնորհակալ եմ Անետի հաղորդման հրավերն ընդունելու, ինչպես նաև անկեղծ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, ձեզ մաղթում եմ անխափան եթեր ու միշտ լինեք, ես ձեզ շատ սիրում եմ։ Նմանապես շնորհակալություն։ Եվ վերջում հաղորդմանն աջակցելու համար շնորհակալություն եմ հայտնում Իսահակյան 14 ASC-ում գտնվող Ագա Քանքանյան Image Studio-ին։